24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է հասարակական քաղաքական գործիչ Հայկ Մանասյանը։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալ եմ այսօր ընկալվելու համար։ Ես լավ շնորհակալ։ Որոշել եք մտնել քաղաքականություն, երեք Facebook-յան ձեր էջով հանդես եկաք եւ նշեցիք, որ հիմնադիր կուսակցություն եք բացում։ Ինչու որոշեցիք մտնել քաղաքականություն եւ ինչ պլաններ ունեք, ինչ ձևաչափով եք մասնակցելու ընտրություններին։ Հայաստանյան օրենքը եւ ավանդույթը այնպեսին է, որ եթե դու ուզում ես մտնել քաղաքականություն, ապա չես կարող անհատապես կամ ասենք մի քանի հոգով քաղաքական օֆիցիալ պաշտոնական գործունեություն իրականացնել եւ միայն հնարավոր է մեծ քաղաքականությանը մասնակցել կուսակցական ձևաչափով։ Պարտադիր։ Իսկ որևիցե մեկը չի կարող օրինակ մեծամասնական ընտրակարգ գոյություն ունի, մեծամասնական ենթադրենք ընտրակարգով ընտրվել, մասնակցել մեծ քաղաքականությանը։ Դա հայաստանյան օրենքն է, կարգն է, այն ինչ մենք ունենք։ Բայց միևնույն ժամանակ ունենք փաստ, որ կուսակցական համակարգը Հայաստանում կայացած չի։ Հայաստանում չկա կայացած կուսակցական համակարգ։ Ստացվում է դու իրավունք ունես, հնարավորություն ունես մեծ քաղաքականություն մտնելու մի ձևաչափով, որը որպես համակարգ գոյություն չունի։ Կայացած չի։ Դե կայացած չի, կուսակցական համակարգ Հայաստանում կայացած չի, որովհետև Հայաստանում քաղաքական միտքն է, թերի, քաղաքական գործընթացներն են եղել այլանդակված, հնարավոր չի կայացնել այս մի մարդու կուսակցություն է լինում։ Այդ մի մարդու կուսակցություն նշանակում կուսակցություն չի, էլի։ Նշանակում այդ մի մարդը ուզեցել է մտնի քաղաքական համակարգ, քաղաքական պայքար, քաղաքական դաշտում ներկայացված լինի, բայց միակ ձևը ներկայացված լինելու կուսակցության կազմում լինելն է։ Իսկ եթե կուսակցական համակարգը կայացած չի, ուրեմն մարդը մի ձև ունի։ Հիմա ձերը չի լինելու մի մարդու կուսակցություն։ Տեսեք, մի ձև կա բացելու սեփական կուսակցությունը։ Մեր դեպքում որոշակի շրջանակ է ակտիվ անհատների երկրի ընդհանրապես քաղաքականության, այսպես ասած, ցավով մտահոգ մարդկանց որոշակի շրջանակ է, ովքեր ուզում են մտնել քաղաքականություն։ Եվ միակ ձևը կամ մտնել ինչ-որ մի կուսակցություն, որը անհատ կուսակցություն է, կամ սեփական կուսակցությունը հիմնել։ Ցավոք սրտի, էսա։ Այդ իսկ պատճառով եղած օրենքները եւ ընդունված կարգը, համակարգի թերի զարգացած լինելը մեզ ստիպում է բացել կուսակցություն, որպեսզի կարողանանք մեծ քաղաքականության մեջ մասնակցություն ունենալ։ Ընտրություններին մասնակցելու եք։ Այդ թվում ընտրություններին, ընտրություններով ըստ էության սկսում է գործընթացը, բայց ընտրություններով չի ավարտվելու, որովհետև մենք ունենք տասնամյակների ծրագիր, տասնամյակների անելիքներ, տեսնենք որքանով կհաջողենք, մնացածը արդեն կախված է ոչ միայն մեզանից, այլև կախված է մեր համակիրներից, այլև կախված է ժողովրդի պատկերացումներից, գիտակցությունից եւ ճաշակից։ Հիմա ինչ եք փոխելու, որ մտնեք քաղաքականություն։ Ուրեմն առաջինը առաջարկել եմ արդեն երեք ներկայացրեցի, ավելի մանրամասը կներկայացնենք գաղափարախոսական եւ ծրագրային, ուրեմն պետական նախագիծ կամ պետականաշինության ուղեցույց, թե ինչ հիմնական բացեր եւ պակասներ մենք ունենք նորմալ երկիր դառնալու համար։ Առաջ են քաշվել ֆունդամենտալ, ուրեմն խնդիրներ եւ դրանց որոշ մասի լուծումներն են առաջարկվում այն տեսանկյունից, ինչ սովորաբար առօրյա խոսքում չի քննարկվում, սկսած համախմբումից եւ համակարգումից, այսինքն սկսած նրանից, թե 3 միլիոն մարդ ընդհանրապես ինչպես է հնարավոր իրար գլուխ հավաքել։ 3 միլիոն մարդ, տեսեք, 10 հոգի միասին կարող են բնական ճանապարհով համախմբել։ Ընտանիքներ, գերդաստաններ, նույնիսկ, չգիտեմ, ցեղեր են հնարավոր բնական ճանապարհով համախմբել, բայց 3 միլիոն մարդ հնարավոր չի բնական ճանապարհով համախմբել։ Նույնիսկ եթե նրանք ունեն ընդհանուր ինքնություն, ընդհանուր նախնու մասին առասպելաբանություն կամ պատկերացում։ Դրա համար պետք են որոշակի քաղաքական, հասարակական, չգիտեմ, նույնիսկ տնտեսական եւ սոցիալական ինստիտուտներ, իրավական ինստիտուտներ, որոնք կհամակարգեն 3 միլիոնը։ Եթե մենք ամեն քայլափոխի ասում ենք, Հայաստանում համակարգային խնդիրներ են, չկան կայացած համակարգեր, չկան ինստիտուտներ։ Հիմա որ համակարգն եք դուք փոխելու։ Բոլորը Խոսում եք սահմանադրության փոփոխության մասին։ Սահմանադրությունը այս ամբողջի արձանագրումն է, որպես այսպես հիմնական փաստաթուղթ, որով սահմանվում են միասնական խաղի միասնական կանոնները։ 3 միլիոն մարդ
մասնակցելու է կամ պիտի մասնակցի միասնական խաղի, այսպես ճակերտավոր ասած, միասնական կանոններով։ Սահմանադրությունը հստակեցնում է այդ խաղը եւ դրա կանոնները։ Հիմա ձեր գրած ծրագիրը ինչով է տարբերում մյուսների գրած ծրագրից։ Իր ֆունդամենտալ լինելով։ Եվ մենք ոչ թե այտենց մեր հայացքներն ենք ներկայացնում, պարզապես, այլ հիմնվում ենք աշխարհում հայտնի եւ այսօր էլ ընդունված մտքի, քաղաքական մտքի, հումանիտար մտքի լրջագույն հեղինակների վրա, որոնք այսօրվա ժամանակակից քաղաքագիտության, այսպես ասած, հայրերն են։ Այս գիտնականների, փիլիսոփաների, տեսաբանների, մտածողների գաղափարները իմի են բերված մի ամբողջական փաստաթղթի մեջ, ասացի, որը կոչվում է պետական նախագիծ, եւ այն առաջ են քաշում, այսպես ասած, որպես պետություն ստեղծելու ազգային գաղափարախոսություն։ Եթե մենք համազգային մի ընդհանուր պատկերացում կարող ենք ունենալ կամ տարաձայնություն չլինող, եթե մի հարց ունենք, դա այնա, որ մեզ պետքա կայացած, էֆեկտիվ աշխատող արդյունավետ պետություն։ Դրա շուրջ մենք տարաձայնություն չունենք, ենթադրում եմ երբևէ չենք էլ ունեցել։ Ահա դա որպես գերնպատակ, որը իր հերթին իրականացնում է այլ նպատակներ, այսինքն ցանկացած նպատակ, որ որևիցե քաղաքացի կամ որևիցե հայ կներկայացնի, լինի դա արտաքին քաղաքական, ներքին կյանքի, անձնական թե կոլեկտիվ, ցանկացած նպատակի իրականացման երաշխավորը պետությունն է։ Հիմա մասնավորապես ո՞ր ոլորտներում եք այդ բոլոր ֆունդամենտալ։ Հիմա եթե ասենք ոլորտային, հիմա ասենք ոլորտային։ Պետական նախագիծը ասի դա ֆունդամենտալ աշխատանք է, վերաբերվում է տասնամյակների առհասարակ, ինչպես է պետությունը կայանում եւ ինչի բացակայության դեպքում ոչ մի կերպ չի կայանում։ Մեր ոնց որ մեր խնդիրն է, էլի։ Հիմա երբ որ ոլորտային առանձին հարցերին ենք անդրադառնում, սա արդեն այսպես ասած կարճաժամկետ 5-10 տարվա ծրագրային մոտեցում է, որը դեռ չենք հրապարակել, բայց բաց կասեմ հետեւյալը։ Ժամանակակից, մի բառով դա կարելի ասել նեոտեխնոկրատիա կամ նոր տեխնոկրատիայի հետ մի քիչ նեգատիվ ասոցիացիաներ կան, բայց միտքը որն է։ Արհեստական բանականություն, մեծ տվյալներ, տվյալագիտություն, ալգորիթմներ, սրանք պետքա որպես գործիք արդեն իսկ աշխարհում շատ տեղեր սրանք կիրառվում են։ Սրանք պետքա կիրառվեն եւ ոլորտային քաղաքականության մեջ, այսինքն առողջապահության մեջ։ Դե կնքվել է արդեն իսկ այդ պայմանագիրը արհեստական բանականության մասով։ Այստեղ ոչ միայն արհեստական բանականության հետ կապված դրա, այսպես վերացական զարգացումն է, այլ դրա այսինքն կիրառելիությունը առողջապահության նախարարությունում ինչ է անելու արհեստական բանականությունը որոշված է։ Օրինակ որոշված է, որ բժշկության մեջ արհեստական բանականությունը, տվյալագիտությունը որոշելու է որակը առողջապահության, թե դեղերի, թե հետազոտությունների, թե արդյունքի։ Տենց բան որոշվել է, չի որոշվել։ Օրինակ որոշվել է, նոր է սկսել։ Ես հասկանում եմ, որ չի կարող երկիրը անմասն մնալ աշխարհում տեղի ունեցող հիմնական, այսպես ասած, տենդենսներից, բայց երկիրը նախատեսում է այս ամեն ինչի մեջ գնալ արչևից, ոչ թե այդպես օրեչե մի օր մեզ էլ կհասնի դա։ Այո, օրեչե մեր մեզ էլ կհասնի, բայց օրինակ որոշվել է, որ ինչ ասեմ, առողջապահությունը, պետական կառավարման այլ ոլորտները, ադմինիստրատիվ այդ ասեմ քաղաքապետարանը քանի 100 աշխատող ունի։ Օրինակ որոշվել է, որ այստեղ ահռելի քանակը աշխատանքի կարա իրականացվի ծրագրային թվայնացված եղանակով ավելի արդյունավետ, առանց կոռուպցիայի, առանց, չգիտեմ, ծածուկ հանցավոր համաձայնությունների։ Դա որոշվել է, դա չի որոշվել։ Եվ որևիցե մի իշխանություն դա չի որոշելու, որովհետև դա անմիջապես հարվածում է իրեն, իր թիմին, իր անպիտանների շրջանակին։ Եթե դու բերում ես որակյալ լուծում, որակյալ տեխնոլոգիա, դու անորակը բնականաբար պետքա տեղից հանես։ Բայց այսօր համաձայն եք, որ մենք գտնվում ենք անորակ կառավարման համակարգում։ Բա անորակ կառավարման համակարգում գտնվող անորակ կադրերը ինչու պիտի իրենք կամավոր, իրենց սեփական, այսպես ասած, նախընտրությամբ իրենց սարքեն, այսպես ասած, գործազուրկ կամ ավելի քրտինքով արդեն աշխատող մի ծառայության ուղարկեն իրենց տեղում դնեն կոռուպցիայի ձեռք տեխնոլոգիական լուծումներ։ Ինչի պետք է անեն։ Հիմա հիմնականում տեխնոլոգիական լուծումներ եք առաջարկում։ Ոլորտ մեծ փոփոխությունը,
ուրեմն էլ ինչ գիտեք որն է։ Այսինքն ծրագիրը դեռ պատրաստ չի։ Կոպիտ ասեմ, ինչ ենք հյուրասիրելու, երբ որ գաք, ձեզ հյուրասիրել ենք նոր տարվա ամանորի սեղան ենք ձեր առաջ փռելու, վերջում հարցանչում, իսկ էլ ինչ։ Ամանորի սեղանից ավել, եթե ձեր սիրտը էլի ինչ որ բան կուզի, մենք էլ կհասցնենք այդ մի հանդիպման Բարի ցանկություններ են, թե իսկապես լուծումները կան։ Դա լուծում, չէ, հենց հիմա, հələ ես չեմ ասում նոր սերվերներ, նոր գործիքներ, տեղական լուծումներ չեմ ասում։ Հենց հիմա կարելի է բժշկությունը անցում անել հիմնական, հա։ Կարելի է անցում անել արհեստական բանականությանը, օրինակ Google-ի հետ կոնսուլտացիային։ Հենց հիմա, այսի վաղը ցանկացած բժիշկ անհատական նախաձեռն, պետական մասշտաբով սա չի լինի, բայց այսօր դա հասել է Հայաստան։ Այսօր ոմանք դա օգտագործում են։ Նույնը իրականացվում է ցանկացած համակարգում, բանկային համակարգում, չգիտեմ, տնտեսով, որտեղ որ նստած մարդիկ առանց մարդու հետ շփվելու ինչ որ գործողություններ են անում, մանավանդ որոշումներ են կայացնում։ Սա կարևոր է շեշտել։ Տեսեք, որոշում կայացնել, երբ որ մարդիկ նստած որոշում են կայացնում։ Ինչի հիման վրա են այդ որոշումը կայացնում։ Քաղաքապետարանը որոշում է կայացնում։ Ինչի հիման վրա է կայացնում։ Իր ճաշակի ներողություն, իր թիմային կամ անձնական շահերի, թե համընդհանուր բարօրության։ Ծրագիրը, որ ծրագրավորված է հանընդհանուր բարօրություն եւ որը վերահսկվում է, օրինակ ընտրական հանձնաժողովում ոնց են մարդիկ վերահսկում ձայների հաշվարկ, հա, որոնք այդպեսի խմբեր տարբեր քաղաքական ուժերից, տարբեր ներկայացուցչական, այսպես ասած, խմբերից վերահսկում են դրա չմիջամտելը, դրան չխանգարելը, դրա արդարությունը, այսպես ասած։ Եվ դա աշխատում է արդյունավետ հիմնվելով տվյալների վրա։ Հիմա դուք միայնակ եք մասնակցելու ընտրություններին, որովհետև հիմա շատ է խոսվում, որ մի քանի ճակատով, մի քանի բևեռով, խոշոր 3-4 բևեռ պետք է ձևավորվի։ Ուրեմն այսպես։ Դուք ասում եք, իդեպ, ես հիշում եմ ամիսներ առաջ, որ խորհրդակցություններ եք անում տարբեր ուժերի հետ։ Ինչի՞ է։ Մենք կուսակցության դեպի կուսակցական կազմակերպվածություն անցումը առավելագույնս ուշացրել ենք, տեղ թողնելով համագործակցության համար, որևիցե մեկ ուժի հետ համագործակցելու, որևիցե մեկ կուսակցության հետ համագործակցելու համար։ Ինչու՞։ Որպեսզի այդ ձեր ասած միաբանությունը լինի, համախմբումը լինի, այսինքն կոպիտ ասեմ, էգոիստաբար չենք վարվել, բավական ալտրուիստիկ, մեր ամբիցիաները բավականաչափ զսպելով բանակցություններ ենք վարել տարբեր խմբերի հետ։ Արդյունքում եկել ենք այն եզրահանգման, որ ստիպված ենք գնալ այս ճանապարհով։ Եթե համագործակցություն հնարավոր լիներ, միջև այս այդ համագործակցությունը կլիներ արդեն։ Միգուցե Եվ ի՞նչն էր պատճառը, իրենք չուզեցան, չհավատացին, թերագնահատեցին, ինչ։ Ոչ ամեն մեկը ունի իր նեղ հակաքաղաքական պայմաններն ու պահանջները։ Ներողություն եմ խնդրում, բայց քաղաքական մտքի լուրջ տկարություն կա հայաստանյան գրեթե բոլոր քաղաքական ուժերի մոտ, կամ քաղաքականապես հասուն են, բարոյապես են կաղում, կամ բարոյապես հասուն են քաղաքական ինտելեկտի տեսանկյունից են կաղում։ Հազար ներողություն, ես ոչ ոքի չեմ ուզում վիրավորել, էլի, բայց կամ մեկը կամ մյուսը, այնպես որ իրանք ամբողջական, համ բարոյապես, համ քաղաքականապես հասուն են, դա պրոբլեմա, լուրջ պրոբլեմա։ Արդյունքում մենք չենք ուզում ոչ կոմպրոմիսի գնալ բարոյական արժեքների եւ ազնվության տեսանկյունից, չենք էլ ուզում կոմպրոմիսի գնալ քաղաքագիտական, այսպես կարևորության հարցերում, չենք ուզում։ Եվ ստացվում է, որ կոմպրոմիսի ես գնում, ինչ հարցում, մեծ համախմբման գնալու հարցում։ Թող որ լինի։ Սա մի օրվա ծրագիր չի, մենք մի օրվա համար չենք, այսպես ասած, հրապարակ գալիս, մեր խնդիրն է երկարաժամկետ կտրվածքում հասցնել մեր ժողովրդին, ժողովուրդ ջան, այս խելքով, կրթվածության այս մակարդակով աշխատելու, չարչարվելու, այս անպատրաստվածությամբ, անպատրաստակամությամբ արդյունք չի լինելու։ Ուզում եք արդյունք, դրա համար պետք է աշխատել։ Ուզում եք արդյունք, պիտի իմանաք, որ հեշտ չի լինելու։ Ով եկավ ասեց, ես հեշտությամբ ձեր համար շատ ուժեղ, շատ լավ բան կանեմ, սուտ ասում։ Սուտ ասում, հնարավոր չէ, ընկեր։ Հնարավոր է ինչ-որ փուլից ԿՊ-ի հետ համագործակցեք։ Ոչ մի դեպքում։ Ոչ մի փուլից, ոչ մի դեպքում։ Դա քննարկման ենթակա հարց չի։
Չէ, դա բացառված է ոնց։ Գնանք կգնայինք Իսկ մեր ինչ գործով, հնարավորություններ այնպես չի 1000 ունեք որ միայն- պարապ ենք մնացել։ ԿՊ-ն էսպես թե այսօր իշխանությունն է, հնարավոր է վաղն էլ ունենա էլի իշխանություն։ Եթե մենք մտածենք, որ ԿՊ-ն է հարցերի լուծում, մենակ թողենք, մենք կգնայինք մեր գործին, սպասենք, տեսնենք ԿՊ-ն ոնց է հարցերը լուծում։ ԿՊ-ն sense թե նենց, Որովհետև հիմա ԿՊ-ին պետք են աջակից ուժեր, որպեսզի վերջնափուլում որ ձեռք ինչ մեկնեն անեն, իրենց։ որ ինչ անեն, որ Որ իբր թե իշխանության- Հայաստանի արտաքին քաղաքական բան են փոխում, իբրև թե անկախության հարց են լուծում։ Ռեալ մի հատ բան, ժողովուրդ, եթե երկիրը ներսից հտած է, եթե չկան գլուխներ, ովքեր այդ ամեն ինչը խելքի կբերեն, եթե հույսը պոպուլիզմի, ավանտյուրիզմի, ինչ ասեմ, ԿՊ-ականության վրա է, եթե հույսները դրա վրա է, էլ ինչ անկախություն։ Մի անկախ փուչ պոպոկ միտեղ ընկած է։ Մի հատ փուչուր երեխա այսպես ոտքը դնի վրա դա կլխկի։ Հիմա Հայաստանի Իսկ պարագայում միայնակ ինչ մենք շանսեր ունեք դուք։ տեսեք, շանսերի հարցը Ոշեմը հաղթարեք։ նայեք, նոր ենք, մենք նոր ենք հայտը ներկայացնում պաշտոնապես, ձևաչափը նոր ենք որոշել եւ հարցը հետեւյալում է. Ինչքան քաղաքացի կա Հայաստանի Հանրապետությունում, որոնք մեր գաղափարներին, մեր համոզմունքներին աջակից են։ Այստեղ ուշադիր։ Խնդիրը շանսը չի, խնդիրը համոզմունքներն են։ Ինչքան մարդ կա Հայաստանում, որ համոզմունքի մարդ է։ Ապրում է ոչ թե նրա համար ոնց անեմ, որ կպնի, ոնց անեմ, այլ համոզմունքներ ունի եւ այդ համոզմունքների համար այդ մարդը ապրում։ Ամբողջ աշխարհն էլ իր դեմ լինի, ինքը իր համոզմունքները չի փոխի։ Ահա քանի տոկոս համոզմունքի մարդ կա Հայաստանում, այդքան մենք շանս ունենք։ Մի տոկոս Այդ կլինի։ մարդկանց ինչպես եք հասնելու, որ իրենք ձեզ ճանաչեն, ձեր գաղափարներին ծանոթանան, միայն Facebook-յան ռիլեր անելով, քանի որ նոր ուժ եք, այդ խնդիրը դուք ունեք։ Բարեբախտաբար տեխնոլոգիան այսօր թույլ է տալիս մի հատ լայվի կոճակը միացնել, երեք երեկոյան միացրել եմ, այսօր արդեն 18000 հոգի նայել է։ Կոնտակտը ստացվել է, հա։ Դե բայց բավարար չի 18000-ը։ Չէ, այդքան կոնտակտը ստացվել է, ոնց ենք հաղորդակից լինելու։ Ձեզ մոտ հյուր եմ, հեսա կնայեն էլի մի 20000 մարդ, կոնտակտը կստացվի։ Այդ 20000 մարդը կողից կասեն, լսի, Հայկա, համոզմունքի մարդ է ման գալի։ Հայկը ասում է, ով է ձեր մեջ համոզմունքի մարդ։ Կա այդպիսիները։ Հա, դա այսպես հիասթափված են, հուսալքված են, բայց կա մարդ, որ համոզմունքի մարդ է, որ ամբողջ աշխարհն էլ ձեր դեմ լինի, ամբողջ հայությունն էլ դառնա 1000 ներողություն նիկոլական, ինքը մնալու է իր ամբողջ հայությունն էլ գնա Սամվել Կարապետյան ընտրի, ինքը մնալու է իր համոզմունքին։ Այն ուժերը, որոնք ունեն իրանց ընտրողները, իրանց հետ կներեք, մենք այս պահին գործ չունենք։ Երբ որ մենք կլինենք երկրում իշխանություն, այն դեպքում կլինենք ամբողջ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար պատասխանատու այս պահի դրությամբ մեր Այսինքն ընդդիմադիր ուժերը ետ էլ չեք համագործակցի։ ում հետ ընդդիմադիր ախր դա շատ հարաբերական բան է, էլի, մեկը որ իրան ուժեղ ընդդիմադիր է։ Հայաստանի հետ, ուժեղ Հայաստան։ Ուժեղ Հայաստանը ո՞րն է։ Սամվել Կարապետյանի կուսակցությունը։ Հա նոր իր ասացի էլի իհարկե ոչ։ Ոչ, ժողովուրդ, ոչ։ Խորհրդանական ընդդիմության հետ էլ չեք համագործակցում։ Նայած ինչ հարցում։ Նայած ինչ հարցում։ Հիմիկվա խորհրդանական ընդդիմություն, իհարկե ոչ։ Ոչ, եթե մենք նրանց հետ համագործակցող լինենք, ես բժիշկ եմ, ես պարապ չեմ։ Իմ ընկերները ինժեներներ են, պրոդյուսեր, արվեստի գործիչ, մշակույթի գործիչ, չգիտեմ, բժշկության մեջ մարդիկ զբաղված մարդիկ են։ Ինչ որ պարապ ենք մնացած, ասում են, գիտեք որտե կարելի է զվարճանալ։ Մենք մեր գործը այսօր ծերը ծերին հազիվ, այսպես հասցնելով ժամանակ ենք գտնում այս ամեն ինչի մեջ մտնելու համար։ Այս ամեն ինչի մեջ ֆունդամենտալ հայեցակարգային առաջարկներ անելու համար կհրապարակեմ կտեսնեք էլ ուղղակի բան չի։ Շատ լավ։ Խոսենք նաև այն խնդիրներից, որոնք կան Հայաստանում եւ այն հայտարարություններից, որ արեց երեք Նիկոլ Փաշինյանը, երեկվանից մեծ անհանգստություն է, որ Փաշինյանը կալանավորելու է կաթողիկոսին, քանի որ նա հայտարարել է, որ չի թույլ տալու, որ կայանա եպիսկոպոսատ ժողովը, որովհետեւ նպատակ է դրված, որպեսզի կաթողիկոսությունը Հայաստանից հեռացվի, քանզերը էջմիածնից հանեն, ինքը դա թույլ չի տալու, իջնեն բարձրանային երկինք, իջնեն ներքև արգելելու է։ Հիմա ինչ է սպասվում այս լարված մթնոլորտում, արդյոք եկեղեցու դեմ արշավը կաթողիկոսին հեռացնելու գործողությունները նոր թափ են ստանում։ Գիտեք խնդրեմը որտեղ է։
Ոնց էլ էս նախ sense tenants Նիկոլ Փաշինյանը չարաշահում է պաշտոնական դիրքը, հակասահմանադրական քայլեր է անում։ Եկեղեցին էլ էսպես թե այնպես էլի վատ կառավարման արդյունքում այնքան է տկարացել, որ Նիկոլ Փաշինյանի պես մեկին չի կարողանում այնպես տեղը նստացնի, որ մեկ եւ ընդմիշտ այս հարցերը փակվեն։ Բայց էլի սրա հիմքում խնդիրը ո՞րն է։ Մենք հասկանում ենք, որ սա համընդհանուր խնդիրների մի դրսևորում է։ Այսօր եկեղեցին չի կարողանում այնքան արդյունավետ աշխատի, այնքան հավատարիմների շրջանակ հավաքած ունենա։ Նու եկեղեցի նկատի ունեմ այսօրվա եկեղեցու գործիչները, հա, որ ներքից պարակտվում է եւ այլն։ Մի քանի տարի առաջ մենք տեսանք բանակի անհաջողությունները։ Ցանկացած ոլորտ, ասենք էսա ճանապարհաշինությունը տեսեք, ամբողջ քաղաքը փոսերի մեջ է, չէ, ասֆալտը այնպես է քանդվել, մեր հարկերով է այդ արվել։ Այդ ասֆալտը եղել է իբրև թե ամենալավ բանը, որ անում են ներկայ իշխանությունները։ Եա ամենալավ բանը, որ անում են, այդ ասֆալտն է։ Այդ գնացեք արդյունքը տեսեք, ընդհանրապես մի ձմեռվա կեսն ենք, հա, ձմեռը դուրս չենք եկել։ Ձմեռը դուրս չենք եկել, արդեն քաղաքի կեսը փոսերի մեջ է։ Ասենք այս տեսակ, այս մակարդակի վիճակը ինչից է ժողովուրդ, տեսնում ենք, որ սա համընդհանուր է, համակարգային է, եւ սա լուծելու համար համակարգային պետք է լինի։ Ոնց, որ Հերմինեն հարցազրույցի ժամանակ նախընտրական լրջագույն թեմաներ քննարկելու փոխարեն 4 ամիսա մնացել ընտրություններին, քննարկում է այն հարցը, որ այս 4 ամիսա Նիկոլը հրապարակա նետե որպես խայծ առանցքային հարցերից մեզ շեղելու համար։ Այդ խայծը հերիք չի Հերմինեն ուտում է, Հայկին էլ հրամցնում է, ասում է, արի գիտես, արի սրանից խոսա։ Դու կարծում եք դա խայծ է, թե կոնկրետ ծրագիր է, որը նա իրականացնում է։ Իհարկե։ Հələ բանի տեղ մի դրեք։ Առաջ կաթողիկոս էր փոխում։ Հիմա տեսավ այդ կաթողիկոս փոխելը չի ստացվում։ Հորինել է մի հատ նոր բան։ Ասում եմ, ես չեմ թողի, որ կաթողիկոս գանձերը տանեն։ Նախ գանձերը չեն կարա տանեն առանց մաքսային վերահսկողություն կա։ Գանձերը չենք, որ շատ էլ ուզեն չեն կարա տանեն։ Էսի մեկ։ Այսինքն վերակացե, դե տենց ինչի վաղն է կարողա վերկենա ասի հրամայում եմ արևը ծագի արևելքից, բայր մտնի արևմուտքում։ Այդ որակի բան, այսինքն գանձերը, որ շատ էլ ուզեք չեն կարա հանեն։ Նիկոլ Փաշինյանը լինի չլինի, մաքսային ծառայությունը, իսկի օրինական այ մարդիկ ապրանքը չեն կարում հանեն ներմուծեն, ինչպես հայկն է պատշաճ եղանակով։ Այդքան հետաձգում, բարդացնում։ Այսինքն հատուկ է ասում, որ նաև ժողովրդի զգացմունքները։ Այո, Ջորջի, առաջինը ձեր լրագրողների։ Մենք ենք մեղավոր։ Չէ, դուք էլ ձեր հերթին եք մեղավոր, բա իհարկե։ Բայց այսինքն Փաշինյանի ասածները պետք է անտեսել առանց։ Այո, ինչի՞ չէ որ։ Բայց նա գործում է, նա միայն չի խոսում։ Ինչ անենք։ Դուք չեք տեսնում հերթով ինչեր է կատարվում։ Եպիսկոպոսների կանչում են քննչական կոմիտե, քրեական վարույթ է նախաձեռնվել։ Հիմա ասում է չեն գնալու եպիսկոպոսատ ժողովին։ Եվ պետք է կալանավորեն նոր այդ մասին խոսենք։ Դա ֆունդամենտալ եւ համակարգային խնդիր է։ Այդ խնդիրը լուծվելու է համակարգը փոխելով։ Այդ խնդիրը չի լուծվելու Նիկոլ Փաշինյանին փոխելով։ Սերժ Սարգսյանն էր չէ խնդիրը, փոխեցինք, հարցերը լուծվավ։ Սերժ Սարգսյանին փոխեցինք, հարցերը լուծվավ։ Լևոն Տեր-Պետրոսյանն էր խնդիրը, ամբողջ ազգը անիծում ու հայհոյում էր։ Փոխվեց, լուծվեց խնդիրները։ Հեսա Նիկոլ Փաշինյանը կփոխվի, էլի չի լուծվելու խնդիրները։ Բայց կփոխվի Փաշինյանը։ Դե վերջ առաջ փոխվելու է։ Չէ, նկատի վերջ առաջ փոխվելու է, չի կարա չփոխվի։ Հələ Նիկոլ Փաշինյանն ավելի լավ, եթե ինքը ընտրություններով փոխվի։ Ավելի լավ, եթե ինքը ընտրություններով փոխվի։ Ինչ ուրիշի սեր պետք է փոխվի, կարող է Հեղափոխությամբ։ Հեղափոխություն հիմա հնարավոր է անել։ Մարդես էլի։ Ինչ հնարավոր։ Ով պետք է չի։ անի։ Ինչ հնարավոր չի։ Սերժ Սարգսյանը որ իշխում էր, հնարավոր էր հեղափոխություն։ Հնարավոր էր, գրեթե անհնար էր, բայց եղավ։ Սարքեցին այսպես ասած։ Հիմա միգուցե Նիկոլ Փաշինյանը այնպեսի փակուղային իրավիճակում լինի, ինչպեսին ժամանակին Սերժ Սարգսյանն էր, որ ստիպված լինի տենց մի հեղափոխություն թույլ տա կամ կազմակերպի, որպեսզի իշխանությունը փոխանցի հաջորդներին։ Դրանով ոչինչ չի փոխվելու։ Համակարգի մեջ է խնդիրը։ Հիմա ինչ է սպասվում, արդյոք կարող է Փաշինյանը իսկապես արգելել եպիսկոպոսած ժողովի գործունեությունը, ինչպես պետք է դա անի։ Դա ոչինչ չի նշանակում։ Բայց դու կարծում եք այդ գաղափարը նախ այդ մասին շատ էր խոսում, որ եթե վտանգ է սպառնում Էջմիածնին, կաթողիկոսությունը կարող է տեղափոխվել այլ երկիր։ Դա լուրջ չի արդեն, դա անդրադառնալի է։ Դու կարծում եք հնարավոր է դա տեղի ունենա։ Անհաշտ եմ ես այդ մտքի հետ, որ կաթողիկոսությունը կարա տեղափոխվի։ Այդ մտքի հետ ոնց չեմ անհատ։ Հայաստան պետականություն ենք ձեռք բերել, որ կաթողիկոսությունը տանենք, ընդհանենք Ավստրիայում դնենք կամ չգիտեմ, որ ասում են եթե վտանգված է, գոնե այդպեսի ինչ ասում վտանգված է։
մտածել։ Վտանգված է ամբողջ երկիրը, ամբողջ կառավարման համակարգը, մեր համակեցության եւ համագործակցության արդյունավետությունն է վտանգված։ Հիմա ինչ անենք։ Ամբողջ ազգովի գնանք Հայաստանից, այնտեղ որտեղ անվտանգ է, Բայց վտանգված գնանք է։ Միացյալ Նահանգներ։ Վենսը եկավ Հայաստան, խաղաղության մասին խոսեց, թրիփի մասին խոսեց, համաձայնության եկան, ստորագրեցին։ Այս մասով ինչ կասեք։ Այդ մասով կասեմ, որ իհարկե լուրջ տեղաշարժեր են տեղի ունենում, բայց մենք այդ ամեն ինչին անհաղորդ ենք եւ դա արվում է մեր փոխարեն որոշում կայացված ուժային կենտրոնների, այսպես ասած, լուրջ ճնշումների ներքո։ Այն ինչ, դե որովհետեւ ճնշում են։ Զանգեզուրի միջանցք պոկեցին մարդիկ։ Զանգեզուրի միջանցք։ Իդեպ ասում են, օ, ներդրումներ, SNN-ն, Հայաստանի ցանկացած իշխանություն, որ առաջարկեր Զանգեզուրի միջանցք, Նիկոլ Փաշինյանի այսօրվա ձեռքբերածից 100 անգամ ավելիներ Հայաստանի Հանրապետության համար ստացել։ Էսի իմացեք։ Սա իմացեք։ Եթե ավելի անկեղծ, իհարկե բարով գան, բարով գնան Վենսին ու ամերիկացիներին եմ ասում։ Ավելին ընդհանրապես շատ հարցերում ես դիտարկում եմ ամերիկյան քաղաքական միտքը, ամերիկյան քաղաքական լուծումները ինձ համար ոնց որ օրինակ են, ստանդարտ են, որից ես քաղում եմ այն հիմնական ուրեմն պատկերացումները, որոնցով առաջարկում եմ մեր լուծումները, հա, իրականացնենք։ Բայց դեռ մի հատ կարևոր բան կա, ժողովուրդ։ Եթե մեկը մի հարուստ մարդ գալիս է մեկ ուրիշի տանը, այդ մեկ ուրիշն է սիրուն կին ունի, Զանգեզուրն է։ Գալիս է այնտեղ Զանգեզուրի միջանցք բացելու, հետն էլ դե ուտելիք է բերելի, խմիչք, ուտելիք։ Հիմա այս տան ամուսինը փոխանակ գեդինը մտնի, ասում է տենում եք ես ինչ եմ կարացել կազմակերպեմ։ Օղին բերել են, գինին բերել են, գարեջուրը բերել են, զակուսկին էլ հետն են բերել։ Ուրախացեք։ Եթե այդ ընտանիքի ժողովուրդը ուրախանում է, ես ուղղակի իրանց ուշադրությունն եմ հրավիրում սրա վրա։ Դուք սրա վրա եք ուրախանում։ Ձեր տուն են մտել, ձեր ամենաթանկը միջանցքա հատում են ու դուք ուրախանում եք, որ ձեռի հետ նվերներ են բերելու։ Ահա սա է, սա ձեր բարոյական կերպարն է։ Ու սա է ձեր քաղաքական հասունությունը, ինչի մասին այդքան խոսում եմ։ Սա ձեր բարոյական կերպարն է ու ձեր քաղաքական հասունությունը։ Գնացեք շարունակեք տոնել։ Այս տեսակի հետ ես գործ չունեմ։ Այս խելքի հետ ես գործ չունեմ։ Ժողովուրդ, սենց շարունակվելու է, քանի, այսինքն այնպես չի, որ օրինակ այս Նիչև Նիկոլը մենք անկախ արտաքին քաղաքականություն էինք վարում։ Բայց հիմա ասում եմ մենք ի՞նչն եք միջանցքտվել։ Հիմա ձեզ կհակադարձեն ԿՊ-ից, կասեն չեք կարդացել։ ԿՊ-ից հակադարձող են թողան կենթանի բանավեճի։ Հայաստանին է պատկանում։ ԿՊ-ից հակադարձող են թողան կենթանի բանավեճի դեբատի։ Ես 100 անգամ հրավիրել եմ, ելի եմ հրավիրում։ Այդքան խելք ունեք, եկեք բանավեճի, այդքան ասելիք ունեք, եկեք բանավեճի։ Հիմա ձեր կարծիքով այս թրիփը Հայաստանի ոչինչ չի տալիս։ Լսեք, տալիս է այսպես թե այնպես ոնց, ասեցի զակուսկի են բերում, ոնց այդ նույն ճանապարհները կարար բացվեր առանց անխոչնդոտ անցման դրույթի։ Անխոչնդոտ անցման դրույթ։ Ալիևն ու Թրամփը իրար հետ պայմանագիր են կապում, համաձայնության են գալի Հայաստանի տարածքի վրա։ Դուք դեռ պատկերացնում եք։ Դուք պատկերացնում եք երկու տարբեր երկրներ իրար հետ պայմանագիր են կապում Հայաստանի տարածքով անցման մասին, Նախիջևանի եւ Ադրբեջանի բուրմացի կապի մասին։ Հայաստանի վրայով նրանք իրար հետ պայմանագիր են կապում։ Հայաստանին վերաբերվող, Հայաստանի միջով անցնող ու Հայաստանը այդ պայմանագրի մեջ որոշակի դեպքերում հիշատակվում է, բայց իրանց երկկողմ հարաբերություններում իրանք վստահ հետի անում են։ Հիմա Փաշինյանն ասում է Հայաստանը վերահսկելու է, բայց դա լինելու է տեխնոլոգիաներով, այսինքն մարդ չի լինելու այնտեղ կանգնած, այդ հատվածի մասին։ Ինչ տարբերություն։ Ասում մարդ չի, ինչ տարբերություն այն։ Ասում է, որ ժամանակակից միջոցներով, սարքավորումներով, լսեք, ես ասացի ամբողջ բոլոր ոլորտները պարտադիր չի մոտենան հոտոտեն մարդուն, ասում է, որ իմանաք, որ վերահսկում են այդ բեռը ապրանքը։ Դրա մասին չի, ես վերահսկողությունից չենք խոսում։ Խոսում ենք անխոչնդոտ լինելու։ Դա անխոչնդոտի մեջ նաև անխոչնդոտը դա ուրիշ իրավական կատեգորիա է։ Դա օգտագործման իրավունք է ոչ մի բանի դիմաց։ Դա նշանակում է, երբ որ վաղը արտակարգ ռեժիմը ցնեց հանրապետությունով մեկ ու ենթադրենք բոլոր ճանապարհների վրա սահմանափակում դնես քո ներքին ինքնիշխան որոշմամբ, դու այդ սահմանափակումը չես կարա դնես այդ ճանապարհի վրա առանց իրանց կարծիքը թույլտվությունը հարցնելու կամ առանց իրանց հաշիվ տալու։
Հիմա էլ ինչ ասեմ այսքանից։ Էլ ինչ ասեմ։ Մնացածը արդեն այդ դետալները։ Այո, դա տալու է որևիցե առավելություն։ Այնքանով, որքանով որ առավելություն է տալի, բաց ճանապարհ իհարկե տալու է, բայց այդ բաց ճանապարհը պարտադիր պետք է լիներ բռնաբարության ճանապարհով։ Կոպիտ ասեմ, բռնաբարության արդյունքում կարող լինի հղիություն։ Ներողություն ես գռեհիկ օրինակների համար, բայց մեզ լսում են նաև մարդկանց մի հատ շրջանակ, որոնք այլ օրինակների ուղակի ունակ չեն ընկալման։ Բայց պարտադիր է այդ հղիությունը բռնաբարությամբ տեղի ունենա։ Դա պարտադիր է։ Չի լինում, որ ասենք նորմալ համագործակցային հարաբերություններ լինեն, նորմալ փոխադարձություն լինի, համաձայնություն լինի։ Պարտադիր է, որ դա լինի բռնի միակողմանի շահերով, այս մի կողմին էլ այնքան են թույլ տալի, որ հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները Նիկոլ Փաշինյանին հանդուրժեն, որտեղ եթե այսօր Նիկոլ Փաշինյանին գցեցին, այս ամբողջ ծրագրերը կարա ձախողվի։ Բայց այնպես չի, որ գալու են ինքնիշխան ուժերը, գալու են արդեն մեկ ուրիշ գերտերության կամակատարները։ Հայաստանում քաղաքական դաշտը կամակատարների կողմից օկուպացված է։ Հիմա դուք կարծում եք անվտանգություն չի ապահովում Ամերիկայի Միացյալ Նահանգները, ասում են, եթե նա ներդրումներ է անում միլիարդավոր դոլարների, միլիոնավոր դոլարների, անվտանգությունը ապահովում է, Ադրբեջանը ինչի պետք է Հայաստանի նկատմամբ ոտնձգություն անի, դու կամավոր տալիս ես։ Դե կարող այլ պահանջ, օրինակ այսօր խոսել է ադրբեջանցիների գալու մասին, ասել է իսկ կարող է Ամերիկան խանգարելու է, որ ադրբեջանցիները գան։ Հա, տենց բան կա։ Այդպիսի բան կա, որ Ամերիկան խոստացել է խանգարի, որ ադրբեջանցիների գան։ Խանգարելու է։ Դա այդ մասը չի խոսվում։ Փաշինյանը չի խոսում, ասում է, չի որոշե, որ Ամերիկան խանգարելու է, որպեսզի Ալիևը փախստականների հարցը շարունակի խաղարկել։ Շարունակի հիշատակել։ Մատի փաթաթան արած անընդհատ ուրեմն այստեղ այնտեղ ասել։ Ինչի եք դες տենց թվում, որտեղ դուք շատ եք ուզում Թրամփը իր սեփական երկրի ծախսերը, այդ թվում սոցիալական ապահովության եւ լիքը բաների հետ կապված, այդ ծախսերը կոպեկի վերահսկում եւ բազմաթիվ ծրագրեր փակեցին։ Բազմաթիվ։ Դուք կարծում եք այդ խնայում են, որ բերեն հայերին տան, հայերն ուտեն, հա? Ամերիկացիք վատ էին ուտում։ Իրանց մոտ եղած քննիներն են փորձում հնարավորինս տնտեսեն, ավելի քիչ ծախսեր անեն, ավելի քիչ խառնվեն արտաքին աշխարհի ծախսատար նախագծերին։ Իրանք ինչի պետք է գան հայ ազգի դարդը լացեն, եթե իրանց մի հատ ճանապարհ է պետք, որը պետքա միջինասիական էներգակիրները դուրս բերի դեպի Եվրոպա։ Ու իրանք այդ ճանապարհի վրա ուզում են ունենան հիմնական վերահսկողություն։ Էս է իրանց, այսինքն բիզնեսն է։ Հիմա այսինքն միլիոններ չի ներդրվելու։ Ու իրանք համար քեզ ինչ այդ միլիոնը, քեզ մեղրիով անցնող ճանապարհը ինչ է տալու։ Փաշինյանն ասում է մեծ գումարային հոսքեր են գալու Հայաստան։ Փաշինյանը ասում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Փաշինյանն ասում էր, որ հաղթելու ենք։ Փաշինյանն ասում էր, որ օլիգարխիան հիմնահատակ վերացնելու է։ Ասում էր, որ պատժվելու են, ոչ մի ձուկ, ոչ մի մուկ չի պրծնելու։ Փաշինյանը այնքան բան է ասել։ Հիմա ինձ ասեք, այդ որ մեկն է այդ ասածներից եղե Փաշինյանի ասածով ոչ 180 աստիճան հակառակը։ Որ մեկն է եղել։ Բայց հիմա Փաշինյանի խոսքը Փաշինյանը ինչ ասում է, հակառակ հասկացեք։ Իմացեք, դրա հակառակն է լինելու։ Ինչի՞ց է խոսում։ Ահա, ընդունենք որպես բանաձև, հա։ Ժամանակավոր մի քանի Փաշինյանի իշխանությունը։ Էսի հիշեք։ Փաշինյանը ինչ ասում է, դրա հակառակն է լինելու։ Այդ ինչ բարդ բան կա։ Բայց այնպես չի, որ մյուս քաղաքական գործիչները ազնվություն են ունենալու ճիշտն ասեն։ Մի պոպուլիստ էլ, մի ծայրահեղական էլ, մարդկանց հիմարացնելու տեխնոլոգիաներով զինված մի առանձին խումբ էլ նրանք են։ Ես էլ ասեմ, որ հանգարց չլինի թե Հիմա դուք ունենակ ինչ լուծում եք տեսնում, թե դուք գաք իշխանության, ինչ եք անելու։ Օրինակ այս թրիփը, երբ որ արդեն պայմանագիրը կնքված է, ինչ եք անելու։ Ցանկացած բան։ Հայաստանը պետք է ռեսուրսներ կուտակի, նման տեսակ զանցանքները իր իրավունքների նկատմամբ կասեցնելու համար։ Ռեսուրսները կուտակելու համար երկիրը պետք է մոբիլիզացվի, համախմբի եւ համակարգի։ Հա, հիմա այդ պայմանագիրը կա, դուք չեղարկելու եք պայմանագիրը, թե գաք իշխանության։ Չեղարկելու համար նման պայմանագիրը պետք է քաշը հերիքի երկրի։ Դե բա տեսնում եք, ինչու եք մեղադրում։ Որովհետեւ ոչինչ չեն անում այդ քաշը ավելացնելու եւ այդ երկիրը հզորացնելու համար։ Ոչինչ չեն անում։ Չեք տեսել այն զենքերը, որ գնում են։ Զենքը ինչ կապ ունի։ Զենքը ինչ կապ ունի։ Իրանի հետ ռազմական Զենքը ինչ կապ ունի։ Մարտական պատրաստվածությունը ինչ մակարդակի վրա է։ Եթե Հայաստանում լինեին օրինակ արդեն այս 5 տարում աշխարհազորներ կամ աշխարհազորեր ոնց կլինի ճիշտ։ Աշխարհազորը զարգացած լիներ։ Ռեգիոնալ ամեն ռեգիոն ունենար արդեն իր քաղաքացիական անձացից կազմված մարտունակ եւ վերապատրաստված խմբերը։ Ես կասեի, ահա զենքը բերում են,
որ մարդիկ օգտագործեն։ Բայց եթե զենքը բերում են, մարդիկ էլ մարտունակության վրա չեն աշխատում։ Այսինքն մարդիկ երկիրը մարտունակության վրա չի աշխատում։ Դուք ինչ եք ակնկալում այդ զենքերից։ Նկատի ունեք վարժանքներ, զորավարժություններ չեն Բանակետի խո մի հատ զենք չի ինձ տնգած։ Բանական 10 հատ զենք։ Բանակետի համակարգ է, համակարգ, որը ներդաշնակ աշխատում է իրար հետ։ Այնպես է աշխատում, ոնց որ ատամնանիվները ժամացույցի մեջ պարզունակ օրինակ, ատամնանիվները ժամացույցի։ Հիմա բերել են մի հատ սլաք են դրել աչքիս առաջ։ 3 հատ էլ ատամնանիվ սեց իրար կողք դրել են, որոնցից մեկը ընդհանրապես հեծանիվի ատամնանիվ է, ժամացույցի ատամնանիվ չի։ Սենց ատամնանիվները բերել դրել են ու ասում են, ահա մենք ստեղծում ենք ժամացույց, բանակ ենք ստեղծում։ Ինգեր ջան, դուք մարդու էշի տեղ եք դնում ընդամենը։ Դուք ոչինչ էլ չեք ստեղծում։ Դուք ընդամենը տպավորություն եք ուզում թողեք, որ ասենք ժողովուրդը այդ տեսանկյունից ձեզ չփնովի, չքննադատի։ Ընդհանուր ինչ են անում, աշխարհում հզորները ինչ որոշում են, Հայաստանում իշխանությունները դա էլ անում են։ Հիմա Վենսի այցը Հայաստանի կշիռը չբարձրացրեց, աշխարհում մեծ ողջավորություն է այստեղ, որ նման բարձրաստիճան ամերիկացի պաշտոնյա երբևէ չի եղել Հայաստանում։ Դուք դա նշանակում է Հայաստանը այնքան ցածր կշիռ ունի աշխարհում, որ Վենսի գալը դառնում է նոնսենս։ Դա նշանակում է Հայաստանը աշխարհում եղած երկրների մեջ այնքան անմխիթար դիրք է գրավում, որ Վենսի այցը դառնում է այդպես դարակազմիկ իրադարձություն։ Սա դա է նշանակում։ Ոչ թե Հայաստանի կշիռը, Հայաստանի կշիռը կբարձրանա, երբ որ Հայաստանի շրջան էր այցը, Ադրբեջան էլ գնաց։ Հայաստանի կշիռը կբարձրանա, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կշիռը կլինի բարձր։ Հայաստանի Հանրապետության բժշկի եւ ուսուցչի կշիռը կլինի բարձր, զինվորականի կշիռը կլինի բարձր, հողագործի, գյուղացու, չգիտեմ, բանվորի, առևտրականի, բիզնեսմենի կշիռը կլինի բարձր։ Այդ ժամանակ Հայաստանի Հանրապետ մարդու կշիռը կլինի բարձր։ Այդ ժամանակ այդ համընդհանուր կշիռի համագումարը Հայաստանին կտա կշիռ։ Իսկ քանի Հայաստանի Հանրապետությունում ծրագիր են առողջապահական անում, որով բժշկի աշխատավարձը մի բան էլ ընկնում է, բարձրանալու փոխարեն, ամեն ինչ թանկացել է։ Ծրագիրը բերում է նրան, որ բժշկի աշխատավարձը մի բան ապահովագրությունը։ Այո, այս ապահովագրությունը մի բան էլ ընկնում է, ոչ թե կշիռն է բարձրանում, այլ հակառակ կշիռը ընկնում է։ Հիմա ձեր աշխատավարձերը իջել են։ Ես մասնավոր եմ աշխատում, ես իրենց Նկատի ունեմ բժիշկներ, ես չեմ ասում։ Այս ծրագրով, այո, այս ծրագրով աշխատավարձերի անկման այն գումարները, որոնք նախատեսած են հետազոտությունների համար, դրանք կրճատել են։ Կրճատելու արդյունքում հիվանդանոցները ստիպված են լինելու իրենց աշխատողները ավելի քիչ վճարել։ Ուղղակի չեն գնացի ասել Պողոսյան, ենթադրենք Հերմին է։ Հերմին դու ինչ անեիր։ Միքայելյան։ Միքայելյան Հերմին է, ձեր աշխատավարձը ընկնում է։ Ասում են Միքայելյան Հերմին, այն գործը, որ դուք անում եք, հիմա մենք վճարելու ենք ավելի սահմանափակ, քան շուկայում եղած գինն է։ Հերմինեն ասում անկեր, որ դուք ավելի քիչ եք վճարում։ Պարզի որ հիմնականում ավելի քիչ է վճարելու։ Հա, դա է լինում։ Հիմա ինչու այդ հարցը չեն բարձրացնում բժիշկները, կարծում եք, եթե այդքան մասնակիորեն բարձրացնում են, առանձին բարձրացնում են, մեծ բարձրացում, որովհետև կշիռ չունի մարդը։ Մարդը ասում է գնամ փողոց, դուրս գամ փողոց, կամ չգիտեմ, գնամ կանգնեմ կաբինետի առաջ, ասեմ հələ բացի բան ունեմ ասելու։ Բայց իր կշիռը ինչքան է, որ ինքը դա կարողանա անի։ Ինչի մարդիկ չեն գնում ընտրությունների։ Որտեվ կշիռ չունի իրանց խոսքը։ Մարդիկ ասում են, այ մարդ ի՞նչ է փոխելու։ Ի՞նչ է փոխելու։ Հայկ ջան ասում է, քեզ շատ հավանում եմ, բայց արդյոք որ ես գամ, քեզ ձայն տամ, դու կկարողանաս այն ուժերի ֆոնին անցնել, այն ուժերի ֆոնին երևալ։ Այսինքն ասում է, հայկ, ես կշիռ չունեմ։ Բայց քո վրա պետք է կշիռը լինի։ Մարդու վրա, քաղաքացու վրա պետք է կշիռը լինի։ Այդ ժամանակ երկին էլ կշիռ կունենա։ Չի լինում այդտենց կամ մեկ էլ երկիրը պետք է նավթ ունենա, ասենք թե որ քաղաքացիներին ոնց էլ ապրեն իր համար մեկ լինի, այդ նավթով կշիռ ունենա։ Ահա, այդ էլ կարա լինի։ Մի Սյունիք ունեինք, որը կապ էր հանդիսանում այդ արևելքի եւ արևմուտքի միջև, այն էլ արդեն ստորագրե նվիրում է անխոչնդոտ անցման իրավունքով։ Այսինքն որտեղից էլ պետք է լինի Հայաստանին կշիռ։ Հիմա Սյունիքը նվիրել է, կարծում եք։ Միջանցքը նվիրել է, բայց ինչ արել։ Չի նվիրել, չի կարացե պահի։ Չի կարացե պահի, բայց ոչինչ էլ չի արել, որ կարողանա։ Հասկանում եք,
իր անպետքության պատճառով չի կարողացել պահի եւ իր անպետքության պատճառով ոչինչ չի արել, որ այդ կարողությունները գեներացնի, որ կարողանա։ Ոչինչ չի արել։ Միջանկյալ լուծում փաստացի որոշվեց, որ ամերիկան գա այստեղ ներգրավի։ Այսինքն չէին կարողանում չտալ եւ այս լուծումը բերեցին։ Պիտի տային։ Լավ, ամեն դեպքում խաղաղության որոշեցին ամերիկյան միջնորդավորվածության պետի տալ։ Որպեսզի անվտանգություն ապահովեն։ Խոստանում եմ, երբ որ ես ունենամ իշխանություն, երբ որ այդ գաղտնի փաստաթղթերին պատկերացրեք այս բաց ինֆորմացիայով ինչքան վերլուծություն բան ենք կարողանում անել։ Եթե ունենանք այդ գաղտնի փաստաթղթերին հասանելիություն եւ ծանոթանանք այդ ամեն ինչին, տենանք իրականում ինչա տեղի ունենում եւ իրականում ինչա տեղի ունեցել դետալներով։ Այդ դեպքում խոստանում եմ, ես շատ ավելի թափանցիկ եւ հաշվետվողական կներկայացնեմ, թե այս ընդհանուր process-ների մեջ մեր գլխին ինչ են սարքում, ինչու են սարքել եւ վերջին հաշվով ով ինչ ձև պետքա դրա համար պատասխան տա։ Այսօր ընդհանուր գծերով հասկանալի է, բայց մանրամասներին ծանոթանալու համար պետք է այդ գաղտնի փաստաթղթերին ուրեմն հասանելիություն ունենալ։ Եվ վերջո վերջին հարցը կարճ անդրադառնանք, Ալիևն ասել է, որ գերիներին չի վերադարձնելու, դա փակ թեմա է, որովհետև նրանք հանցագործություններ են կատարել մարդկության դեմ ռազմական հանցագործություններ։ Հիմա նույնիսկ փաստորեն ԱՄՆ փոխնախագահի այցը ոչինչ չփոխեց Ալիևի մոտ եւ նա մնաց իր կարծիքին։ Փաստորեն, այսինքն մենք հույս ունենք, այսինքն խաղաղությունը կփոխվում է գերիները մնում են Ադրբեջանում։ Ինչ պետք է փոխի նա։ Դա ասած կգնամ կխոսեմ Ադրբեջանում։ Խոսած նայել ասма չեմ տալիս, իմ տերորիստ եմ։ Եվ ինչ պետք է փոխվի։ Դուք նրանք խաղում են, ուրեմն լավ, վերջացնեմ։ Ամերիկան խաղում է Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Ամերիկան չի խաղում Հայաստանի հետ։ Հայաստանը մի հատ խոչընդոտ է, որը կարա կասեցնի Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև կապը։ Վրաստանով էր այդ կապը, Ռուսաստանը Վրաստանում քաղաքական կշիռը աստիճանաբար տարեստարի մեծացնում է։ Հիմա հույս ունեն, որ այլընտրանք Վրաստանով կապին, ստեղծեն այդ կապը Հայաստանով։ Հայաստանը այս իր քաղաքական կշիռը չի հասկանում իր անհասկացող ղեկավարների պատճառով։ Հիմա պետք է Հայաստանին սսկացնեն այնքան, ինչ որ այնտեղ մի թուլափայ տալով կամ մեծ նվերներ տալով, դա էական չի, որ կարողանան կապը ստեղծել Միջին Ասիայի, Եվրոպայի մեջ, Ադրբեջանի եւ Թուրքիայի մեջ։ Խնդիրը սրանում է։ Վենսը գալիս է ոչ թե Հայաստանում ինչ որ բանանա, գալիս է Ադրբեջանում եւ Թուրքիայում հարցեր ունի լուծելու։ Տվյալ դեպքում Ադրբեջանի հետ։ Բայց որպեսի հայությունը միամիտ, շատ միամիտ, չըմբոստանա, չխռովի, գալիս է մի հատ Նիկոլին Քարոզարշավին, մասնակցում է, պատժերշկա է անում ու գնում է։ Ինչքան Հայաստանին սսկացնեն, այնքան Ադրբեջանի հետ պլանները կկատարեն։ Ադրբեջանին էլ միջև ատամները զինում են, որ Ռուսաստանի դեմ, եթե ուկրաինական սցենարով ուզենա Ադրբեջանին խեղճացնի, կարողանա Ռուսաստանի դիմակայել։ Եթե պետք լինի, կարողանա Ադրբեջանին Իրանի նկատմամբ հարձակվել։ Այս դասավորվածքի մեջ տարածաշրջանային խեղճը Հայաստանն է։ Ռուսաստանն էլ այսքան բանը հասկանալով ասում են մեկա խեղճ եք, եկեք ոտքերս համբուրեք, ձեր համար կանեմ այս բաները։ Դա էլ մեզ ձեռ չի տալի։ Այսինքն հույսներս արտաքին ուժերի վրա դնելով չի լինում։ Վերջը կհասկանանք, որ Թումանյանի ասած, ներսից ենք փտած։ Վերջը կհասկանանք, որ ներսից պետքա շտկվենք, ապակինվենք։ Դրա համար մենք առաջ ենք քաշում պետական նախագիծ ներսից շտկվելու, խելքի գալու, համակարգվելու հետ կապված, որ առաջիկայում կուսակցությունը հիմնադիր համագումարը, հիմնադիր կուսակցության հիմնադիր համագումարը տեղի ունենալու մարտի 14-ին ավելի մանրամասն կներկայացնենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս հասարակական քաղաքական գործիչ բժիշկ Հայկ Մանասյանն էր։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։